aan Mokkelef gaan ze dan bijvoorbeeld. Mokkelef, dağıtmadık ertesini zaten saplamıştık. Verapeli ver kemik. Sota duru saçı ver korum. Ertesini smere çüveni megobrebi. Rogos kurami kokolaz ve sota kaybiyes megobrebi. Da çüveni ocağız. Moi pikres da azri şeytan etrom. Ahmet Skamelaşvili saplavi. Normaluri saplavi arada sva zegluri Rasha kavaketot ase azri iqo, mera didi kampaniya gaaketes megobrebs. Mamam Ahmet Melashvilis megobrebi amkhanagebi da ravisit misi shvilebis. Es kampaniyas mere pulis gaaketes es saplay mara. Am zeglis mizani mizanistis me arkitektori viqaro mashin, Gerzirovikki da arkitektori var. Թովես չենը դանիս մեգոբերդրում, շեն արկիտեկտորու խար ռավիսի ասետի դիզայնի ռավխա մոյի պիսետա, մերը մե վերվի կախվան մամաչեմիս սապլավի արիստա, մամաչեմիս զեգլիրով գորին դեղոս, թավարիորում չեմ ձե գարդա վիղաստա մեգոբրեբի Da ertis Halit Zengin Kortanize kartveli arkitektori Matvila Parket isini imuşavet sakmede itsunot den mamaçemiz. Da seti zegli mohtam. Rast nişnans, albat detaylı bize sayın torosu ekin ama Mardu kartveli sara halk. Türkiye yukoz, kartveli yukoz ki Rasmanlı kartveli okta. Mara Mitridan zala da ertobaz, gamodis, mahla. Da ez huti degli ertoba rogorc dala ertobashi da Ahmet Oskan Melashvilma gaagiza kartvelebi da khalkhis ate zil mkhar mkharis klavklavit ateti zeglis nishnavs ez degledi ez kompozitsiya ki da monumenta momente bi mere tavkhadet is adri Ունտետ մերց տավխազը դա չէ մի բիզա, ամետ մելաշվիլիս պատարա զմա, ոստատի ու աշերեմիս դա կված ոստատի, երդի զապխուլշի ծխուտ մետ տրազ է, չէն վիմուշալետ, համ զեգլիս, վաշենետ օրիստիլիս շեմդեք, Մերը ռեմոնտ է բիս ավիսի նորմալիս, ամ մերը ատը մեատը ծլիստավի, ան մեղտ մետը ծլիստավի դրոզ է, մոյի պիկրեսում, ամ մաշին մարմարիլի կոայի կո, մարա արեպելի դատելի արեպում ատը ամետ ուսկա մելաշվիլի, Kido amkhanak bevri azrebi konda asetna çotoruz tavleden erti kupleti yukoz, asi yukoz, isi yukoz. Mere ez vala şartçıya me uta ve biz biz giyara, çemi halkiz biz biz kovra. En am titkva, mama çemiz titkva araris, mara. Vigasa çem megobrebi, megobari, da sakali saçuru araris. Ahmet Özkan'ın azrit ez Kamokhat'ı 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 Asya Daralisi Ramdeniz'e yara Otmosi Ramdeniz'le siko ez egi Samuzda tramet İse Հո, ամա ասիցիլիս ամբավի է, ուծդավորշի։ Ուել թե լիստապ չեն ոջախ սերտա մոդի բան, խուտի իրվիսի չի։ Հանախան խուտի էքսի շուտի է։ Սամիցիլիս մեղ, ասիցիլիս ուտը։ Հաբադեպիս